Էս ինչ քարոզչություն է իրականացվում, որ երբ որ առկա է գողություն, գողը մեղավոր չի, այլ մեղավոր է քաղաքացին։ Էս ինչ այլանդակություն է, էս ինչ քարոզչություն է, էս ինչ իրավիճակ է։ Գրպանահատը, երբ որ քաղաքացու գրպանից գումարը գողանում է, մեղավորը քաղաքացին է, որովհետև քաղաքացին անփույթ էր, հա։ Երբ որ բնակարանային գողություն է տեղի ունենում, մեղավոր է քաղաքացին, որովհետև տան դուռը լավ չէր փակել, էդ ինչ ձևի են փակում տան դուռը։ Գողը մեղավոր չի որևէ դեպքում։ Էս ինչ քարոզչություն է, էս ինչպես եք պրոպագանդա անում և ինչպես եք փչացնում ընդհանրապես հանրային տրամադրություններն ու տրամադրվածությունը։ Ինչ է նշանակում, այո, ես միանում եմ ձեր հարցին, մեքենան թալանում են, մեքենայի, չգիտեմ, հայելիներն են գողանում, էս են գողանում, էն են գողանում և վարորդներն են մեղավոր։ Բոլոր դեպքերում մեղավոր է քաղաքացին, գիտեք ինչի, որովհետև քաղաքացին ամենաթույլ օղակն է դարձել, մինչդեռ քաղաքացին ամենավերադաս մարմինն է։ Մի հատ բոլորը ձեզ թափ տվեք ու հաշվի առեք, որ բոլորդ պատասխանատու եք քաղաքացիների նկատմամբ։ Հակառակ դեպքում ձեր արածը անպատասխանատվություն է և այլանդակություն։